106 տարի անց դեռևս Թուրքիան չի ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ մեր իշխանությունները փորձում են, ուզում են, քարոզում են վերաբերմունք փոխել տարածաշրջանի նկատմամբ, բայց դուք քաղաքական հարցեր եք տալիս, ես դուք քաղաքական հարցեր եք տալիս, որոնց այսօր տեղին չի իստու անդրադառնալը, ես Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության վերաբերյալ ոչ մեկնաբանություններ, ոչ դատողություններ անելու հիպաշտոնե իրավասություն չունեմ։ Իսկ հայտնելացող իրողությունները ձեզ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մտահոգում են։ Ինձ մտահոգում են Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքում տեղի ունեցող ամեն ինչ։ Իսկ իրավապահ համակարգի վերաբերմունքը շուրնուխցիների, սյունեցիների նկատմամբ ինչպես է որակում, մենք տեսնում ենք իրավապահ համակարգը ինչ նկատի ունի։ Դե օրինակ քաղաքի փող քաղաքապետին Երևան քաղաքի վարչությունում ըստ իրեն, ըստ իր փաստաբանի անհարգալից վերաբերմունք են ցուցաբերել։ Այդ կապակցությամբ մենք ստացել ենք հաղորդում համապատասխան եւ իրավական պատշաճ ընդհանրակարգերով այդ հաղորդումը կստուգվի օրենքով սահմանված կարգով ընդհանրակ կդրվի։ Իսկ դուք գիտեք Սյունեցին այսօր ինչ վիճակում է ապրելով Թուրքի հարևանությամբ։ Գիտեք ինչ, այսօր այդ մասին խոսելու կարծում եմ օրը չի եւ ես խնդրեցի, ես Միքայելյան չէ, Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, հարգելիներս, խնդրեցի օրվա խորհրդի հետ կապված երկու հարցը, դուք քաղաքական հարցեր եք տալիս։ 6 տարի առաջ կոտորել է հարցը, ամիսներ առաջ ուզում էր նույնը կրկնել։ Շնորհակալություն։ Որպես հայ դուք ո՞նց եք պատկերացնում Թուրքիի հետ հարաբերությունների շտկում։ Շնորհակալություն, ես ձեր բոլոր հարցերին պատասխանեցի, որքանով որ հարմար գտա, շնորհակալ եմ, տեսություն։